Առաջին անվստահ քայլերը, առաջին ուրախությունն ու հաղթանակը, առաջին տխրությունը, առաջին անվարժ նկարները, շատ բաներ են կատարվում նրանց կյանքում առաջին անգամ, և նրանց հոգևոր ու ինտելեկտուալ հարստությունը կախված է այն բանից, թե ինչ և ինչպես ենք սովորեցնում երեխաներին մենք ծնողներս ու մանկավարժներս նրանց կյանքի առաջին տարիներին։ Հայտնի է, որ երեխայի ուղեղն առավել ինտենսիվ զարգանում և ինֆորմացիայի հիմնական պաշարը կուտակում է կյանքի առաջին տարիների ընթացքում։ Քայլ առ քայլ բարեկորցական հիմնադրամն իր գործունեությունը սկսել է Բաց հասարակության ինստիտուտի օժանդակության հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի կազմում։ Կազմակերպությունը քայլ առ քայլ միջազգային ընկերակցության անդամ է սկսած 1999 թվականից, և քննադատական մտածողությունը կարդալու ու գրելու միջոցով միջազգային կոնսորցիումի անդամ 2004 թվականից։ Այն եկավ օժանդակելու պետական կրթական բարեփոխումներին։ Քայլ առ քայլ ծրագրի շրջանակներում նախ մանկավարժների վերապատրաստումներ անցկացվեցին Երևանի և տարբեր մարզերի մանկապարտեզներում։ Մանկապարտեզում գրանցած կրթադաստիարակչական ձեռքբերումները պահպանելու և շարունակելու համար քայլ առ քայլ ծրագրում ընդգրկվեցին նախ դպրոցների տարրական, հետո նաև միջին օղակները։ Քայլ առ քայլ բարեգործական հիմնադրամի բոլոր ծրագրերը առանձնանում են իրենց շարունակականությամբ։ Յուրաքանչյուր հաջորդ ծրագիր, երբ մշակվում է, այն հանդիսանում է նախորդ ծրագրերի տրամաբանական շարունակությունը և զարգացումը։ Քայլ առ քայլ բարեգործական հիմնադրամը մեծ ուշադրություն է դարձնում բոլոր ծրագրերի որակին և համապատասխանությանը։ Իհարկե, որակը հաճախ գալիս է համապատասխանությունից, որովհետև կարելի է վերցնել որոշ երկրների փորձը և մեխանիկորեն այսպես ներդնել երկրում, Հայաստանում, և կարող է դա լինել շատ լավ ծրագիր, շատ հետաքրքիր, շատ առաջադեմ, բայց իրականում այն կարող է չհամապատասխանել մեր երկրի կրթական առանձնահատկություններին, մեր պատմամշակութային առանձնահատկություններին, երկրի իրավիճակին, ուստի շատ կարևոր է ծրագիրը, որպեսզի ծրագիրը համապատասխան լինի մեր կրթական բարեփոխումներին, համահունչ լինի կրթական բարեփոխումներին, որպեսզի այն բխի երկրի կոնկրետ կարիքներից։ Եվ ահա այդ պատճառով մեր հիմնադրամի կարևորագույն աշխատանքներից մեկն է բարձր որակի ապահովումը։ Այն դպրոցները, որտեղ քայլ առ քայլ հիմնադրամը վերապատրաստումներ է իրականացրել, հիմնվում են երեխայակենտրոն ուսուցման վրա։ Այսինքն, ստեղծվում է այնպիսի միջավայր, որտեղ յուրաքանչյուր երեխա կարողանում է ազատ ու անկաշկանդ դրսևորել իր ողջ ներուժը։ Բայց միևնույն ժամանակ մեծ ուշադրություն է դարձվում խմբասենյակում կամ դասարանում խմբային խաղերի և դասերի կազմակերպմանը։ Զանգն ազդարարում է խմբային աշխատանքի սկիզբը։ Քայլ առ քայլ ծրագրով վերապատրաստված մանկավարժները թե մանկապարտեզում, թե դպրոցի տարրական ու միջին օղակներում ուշադրություն են դարձնում ոչ թե ուսուցանվող նյութի քանակին, այլ այդ նյութի ընկալման խորությանը։ Նրանք սովորեցնում են ինքնուրույն մտածել, ոչ թե լսել ու կրկնել, այլ մտածել ու ասել։ Պետք է փորձենք այս թիվը ստանալ։ Եթե այս վանշանից անենք 2, կստանանք ինքը ծննդյան տարեթիվը։ Եթե 48-ը բաժանենք 4-ից, ստանանք այս թիվը։ Երեխային առաջադրանքներ են տալիս հաշվի առնելով նրա տարիքային ընդհանուր և անհատական առանձնահատկությունները։ Նպաստում են երեխաների վերլուծական մտածողության զարգացմանը, խմբային աշխատանքների միջոցով ձևավորում թիմային գիտակցությունը։ Այս ամենի հետ քայլ առ քայլի մանկավարժները ուսուցման ընթացքում նաև հաշվի են առնում երեխաների հուզական, սոցիալական զարգացման առանձնահատկությունները, որոնց սովորաբար հանրակրթական դպրոցներում բավարար ուշադրություն չի դարձվում։ Քայլ առ քայլ բարեգործական հիմնադրամի բոլոր ծրագրերի հիմքում դրված է սովորողը։
Այսինքն դա նշանակում է, որ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում երեխաների համակողմանի զարգացմանը։ Ինչը նշանակում է զարգացնել երեխաների ոչ միայն իմացական ոլորտը, ոչ միայն ֆիզիկական ոլորտը, այլ նաև ուշադրություն դարձնել սոցիալական, զգայական ոլորտի զարգացմանը։ Երեխաները սովորում են, շատ կարևոր է, որ երեխաները սովորում են հաճույքով, միմյանց հետ համագործակցելով, միմյանցից սովորելով։ Երեխաներ, խնդրում եմ ուշադրություն դարձնեք էկրանին։ Այստեղ մեկ նկար է, որը վերաբերում է մեր դասին։ Դուք պետք է նայեք նկարը, փորձեք կռահել, ինչի մասին է լինելու։ Այս աշխատանքը կատարում եք զույգերով։ Նախ սկսում եք զույգերով քննարկել, հետո կներկայացնեք ձեր կարծիքը։ Քայլ առ քայլ ծրագրի սահմաններում սովորող երեխաները ավելի ազատ են լինում, ավելի անկաշկանդ են լինում, հստակ ներկայացնում են իրենց կարծիքը, հա, և հիմնավորում են իրենց կարծիքը։ Խմբակային աշխատանքներ կատարելիս զարգանում է սոցիալական այնպիսի հմտություններ, երբ նրանք սովորում են դասը լսել, դասը լսել, հերթով խոսել, յուրաքանչյուրի կարծիքը արտահայտելուց հետո որոշում կայացնել, հա, ընդհանուր մի կարծիքի գալ։ Ծրագիրը հնարավորություն է տալիս երեխաներին ուսուցման դասավանդման ընթացքում ցուցաբերել երեխայակենտրոն անհատական մոտեցումներ։ Յուրաքանչյուր երեխային ցուցաբերվում է յուրովի մոտեցում, ուսուցչուհին անհատական է մոտենում յուրաքանչյուր աշակերտի, որը թույլ է տալիս, որ յուրաքանչյուր աշակերտ ընդգրկվի դասապրոցեսի մեջ։ Դասապրոցեսը կազմակերպում և անց է կացվում շատ հետաքրքիր ու բազմաբովանդակ։ Սակայն երեխայի ուսուցումը միայն մանկավարժի մենաշնորն ու պարտականությունը չէ։ Այն հավասարապես պետք է կիսի ծնողը, որը պարտադիր պետք է ներգրավի ուսումնական գործընթացում։ Ուզում եմ շատ կարևորել եւ այդ անձնական օրինակը, եւ զրույցը, շատ խոսեք ձեր երեխաների հետ։ Այսօր արդեն 450 դպրոցների եւ 870 մանկապարտեզների շուրջ 12600 մանկավարժներ իրենց պրակտիկայում հաջողությամբ կիրառում են քայլ առ քայլ հիմնադրամի առաջարկած մեթոդներն ու ծրագրերը։ Վերապատրաստվող դպրոցներում ուսուցման որակը պահպանելու համար հիմնադրամը մշակել է իր մենթորական ծրագիրը։ Ուսուցչի հետ աշխատում են մենթորներ, նրանք օգնում են ուսուցչին վերապատրաստման ընթացքում ձեռք բերած գիտելիքները արդյունավետ կիրառել պրակտիկայում, առանց աղավաղելու այդ մեթոդները։ Ստրանում էլ հենց կանում է ծրագրի բացառիկությունը, որ վերապատրաստումից հետո մենք ապահովում ենք այդ աշխատանքը ուսուցչի հետ, որը գիտելիքը դառնա հմտություն։ Երեխայակենտրոն կրթական տեխնոլոգիաները եւ ուսուցման անհատական մոտեցումները կրթական միջավայրում ամրապնդելու համար քայլ առ քայլ հիմնադրամը հրատարակում է նաեւ մասնագիտական եւ մանկական գրականություն։ Մենք ունենք ամբողջական գրականություն մեթոդական, բոլոր տարիքի ուսումնական այդ process-ները կազմակերպելու համար, և մանկապարտեզ, և նախադպրոցական խմբեր, տարական դպրոց, և յուրաքանչյուր ոլորտի համար կա համապատասխան մեթոդական գրականություն, որը ուսուցիչներին շատ օգնում է։ Քայլ առ քայլ կրթական ծրագիրը, աջակցություն Հայաստանի նախադպրոցական և տարական կրթությանը, քննադատական մտածողության զարգացումը կարդալու և գրելու միջոցով, աջակցություն հանրակրթական միջին ուղագի կրթությանը ավագ դպրոցներին, քոլեջներին, բուհերին, ծնողական և համայնքային կրթության ծրագիրը, ընտանիքում ապահովել երեխաների որակյալ կրթությունը, կրթություն ընդդեմ կոռուպցիայի, իր շահերն ու իրավունքները ճանաչող քաղաքացու ձևավորում, գնահատման գործիքներ տարական դասարաններում գրաճանաչության արդյունավետ դասավանդման նպատակով, քաղաքացիական կրթություն, ապագա հասարակության ակտիվ անդամի ձևավորում, մենթորական ծրագիր, մանկավարժների մասնագիտական համայնքի ձևավորում, որակի բարելավում, որակի ապահովման փաթեթի միջոցով։ Քայլ առ քայլը սերտորեն համագործակցում է կրթության և գիտության նախարարության, կրթության ազգային ինստիտուտի, տեղական և միջազգային հասարակական կազմակերպությունների, կրթական կառույցների և անհատների հետ։ Իրականացնում է ծրագրեր UNICEF-ի, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի, World Vision-ի, USAID-ի, Եվրոպական միության և այլ կազմակերպությունների հետ։
Այլարքայլ հիմնադրամի ծրագրերը շատ են ու բազմաբնույթ, և ըստ էության դրանք ուղղված են ակտիվ հայրենասեր ու պատասխանատու քաղաքացիներ ձևավորելու գործին։ Ծրագրի լավ կարևոր կողմերը որն եմ ես համարում։ Նախ ձևավորվում է այլ քաղաքացի, այն քաղաքացի, որը կարա ապրի ազատ հասարակության մեջ։ Այլարքայլ ծրագրի առանձնահատկություններից ուզում եմ նշեմ մի քանիսը, որը ես դասալսումների ժամանակ նկատել եմ, որ մեր ուսուցիչների մոտ արդեն կա։ Դա հենց լիարժեք համագործակցությունն է երեխայի հետ, դա լիարժեք բացահայտումն է երեխայի կարողությունների, դա լիարժեք ստեղծագործական միտքը արտահայտելու հնարավորությունն է։ Այլ կերպ ասած, երեխան կարողանում է ինքնուրույն մտածել, իր կարծիքը հայտնել, ինքնուրույն որոշումներ կայացնել, որը իհարկե ուղղորդվում է վարպետ մանկավարժի կողմից։ Մի կարևոր առանձնահատկություն եմ ուզում առանձնացնեմ քայլ առ քայլի ծրագրից, դա նաև որ այդ ծրագրի առանցքը համագործակցությունն է։ Կրթությունն ու դաստիարակությունը պետք է հասարակության համար պատրաստեն ոչ միայն լավ մասնագետներ, այլև լավ մարդիկ։ Դրա համար առաջին հերթին պետք է երեխաներին սովորեցնել մտածել, վերլուծել, համադրել, հաշվի նստել ուրիշի կարծիքի հետ։ Այս ծրագրերը մեծերին սովորեցնում են երեխային մեծ կյանք ուղեկցել քայլ առ քայլ, առանց շտապելու և զգուշությամբ, չխաթարելով մանկական անմեղ, երջանիկ ու ազնիվ աշխարհը։